да? Летаюс. Ահա թե ինչու հենց մայրության տոնին առընթեր ուզեցինք մեծարել
Март, овир амбохч ашатанкаин таринелин урахацеле, ич самели хаджоцунеро, тхрель нранцан хаджоцунеро. Есин гасаканатес эмергел, те инчписи зайнитовер фосу майнцанохнери хэт, овкер ерэханелин, воронкунеин лавнараворюцнер, чейн талис барцрагуин кртуцян. Апрумер нранц хоксов, нранц сирело. Майк ов ерек ов кинере метацрел, воронк айсор хасаракутян, му петутяна мец навирумов ашатов мартик ем дарцет. Хай татик ун торникнере мецанумен хетагарц хаяц гцекелом нра апрацкян кинери таринерин у оринак вешцунум ирен цетаган каруцелу хамар. Хай кин ов дастиракеле хайренасер, Սերումներ, ընկեր Ալեքսանյան, ընդունեք խոնարհումս ձեր վաստակի ու ձեր տարիքի առջև։ Ուզում եմ, որ բոլոր ուսուցիչները ունենան մեծարանքի այնպիսի հնարավորություն, ինչպես այսօր ձեզ եք տալիս, որ մեր սերունդներն էլ հասկանան, որ մեծերին պետք էր գնահատել, սիրել, պաշտպանել, օրինակ վերցրել նրանց անցած ուղուց։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ այստեղ եք, շնորհակալ եմ, որ մեզ հնարավորություն տվեցիք ձեզ մեծ արելու համար։ Մի փոքրիկ անակնկալ, ուրեմն մեր 6-րդ դասարանի աշակերտուհիներից մեկը իր ձեռքով մի փոքրիկ նվեր է պատրաստել ընկեր Ալեքսանյանին, ուզում եմ հենց ինքնել համձմի։ Մարիա, կմոտենաս մեզ։ Мое богатство.
всегда, твоя звезда, увы, погасла. Поды детская рука, мои года поем богатство, когда-нибудь далеко. Поды детская рука, мои года поем богатство. Когда-нибудь наверняка подымет детская рука мои года, мое богатство. Максим Горький Գյուղու։ Միջնակարգ կրթություն ստանալուց հետո 1952 թվականին ընդունվել և 1956 թվականին ավարտել է Կիրովականի մանկավարժական տեխնիկումը։ Մանկավարժական կրթություն ստանալուց հետո 1957 թվականին գործողվել է Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Մարտունու շրջանի Վաղաշեի Գյուղու միջնակարգ դպրոց աշխատելու որպես ուսաց լեզվի և գրականության ուսուցչուհի։ Մի քանի տարի աշխատելուց հետո 1964 թվականին ամուսնացել և տեղափոխվել է Ծաքար գյուղի միջնակարգ դպրոց աշխատելու որպես ուսաց լեզվի ուսուցչուհի։ Այժմ բեմահարթակ ենք հրավիրում այն ուսուցիչներին, ովքեր սրտի խոսք ունեն ասելու, պարոն Մանուկյան, ձեզ ենք հրավիրում, քանի որ ձեր պաշտոնավարության ընթացքում է աշխատել ընկեր Ալեքսանյան։ Այսօր բոլորից մոտ տոնական հետաքրքիր տրամադրություն է, որ կան ժպիտներ, շնորհավորանքներ, սիրո հիրատիկի խոսքեր կլինեն, այս բոլորը ներգրաված են մեր սրտերում։ Ժամանակը խուսափելիորեն անցավ Ծաքար համայնքի ոչ կողքով, այն միայն իր գեղեցիկ դրոշն է թողել մեր դպրոցի վրա։ Տիկին Ալեքսանյանը իր կյանքի տարիներով սիրտը բնորոշվել ընծայեց դպրոցին, աշակերտներին տալով իր իմացածը և միշտ հավատարի մնալով մանկավարժի իր կոչմանը, ռուսաց լեզվի հմուտությունացան է, որի շատ տված երմերը անպայման ծլելու է։ Տիկին Ալեքսանյանի վարած դասերը աշակերտների հետ հաղորդակցվելու, նրանց գիտելիքները ստուգելու մեթոդներն ու ընտրությունները բարձր է գնահատվել ոչ միայն գործընկերների, աշակերտների, այլ նաև ծնողական հանրության կողմից։ Համոզվելով, որ գիտելիքների այսպիսի պաշար ունեցող աշակերտները վաղը մեր օրն են, հայրենիքի նվիրյակ քաղաքացիները, մեր առանցը հիրանքի աշխարհաշեն գործ է, որը նստաժանավույն գնարկում է այսօր, կգնարկվի գալի ժամանակներում։
Մերաշխարը անտարագույս Ֆենի Ալեքսանդրյանի նման նվիրաններով է ուժեր։ Հարգելի Պիկին Ալեքսանդրյան, ձեր բոլոր հաջողությունների գրավականը ձեր բարությունն է, ձեր մեջ գտածված են այնպիսի մարդկային արժեքներ, ինչպիսիք են պարտքերությունը, աշխատասիրությունը, գերազանցությունը, ներողություն, մարդկանց լսելու և ուտեցուկ լինելու ունակությունը։ Մարդը հայուստ է իր անցած ճանապարհով, իր կերտած կենսագրությամբ, անցածողին իմաստ է հաղորդում անցյալին, բովանդակություն ներկային, ուրվագից ապագային։ Ձեր բարեկիրճ և անունացոր գործնեության արդյունքում եք դուք արժանացել այն հարգանքի, ինչն այսօր վայելում է։ Ժամանակի հավերժությունը, իսկ կյանքի անցովի ակնթարթ։ Եվ այդ ակնթարթում դուք սիրելի ուսուցչուհին ստեղծելու արարել եք։ Այո, շատ բան կարելի ասել այս իմաստում հոգու հարուստ Պիկին Ալեքսանդրյանի մասին։ Կարևորն այն է, որ նույնիսկ հիմա նա չի դադարում աշխատելուց և դասիրակելուց։ Ձեր ավանդը անգնահատելի է։ Շնորհակալ ենք ձեզ մարդ տեսակի ու մասնագիտական աննանացոր ներդրումի համար։ Շնորհակալ ենք ձեզ ձեր մեծ սրտի համար։ Խոնարհվում ենք ձեր ցածր ներկա օրերի առջև։ Ես երջանիկ մարդկանցից մեկն եմ, որ եղել եմ Պիկին Ալեքսանդրյանի աշակերտը և երկար տարիներ աշխատել եմ Հիադանի ուսուցչուհուս հետ։ Ցանկանում եմ Պիկին Ալեքսանդրյան առողջություն, հաջողություն և իմաստալից երկար տարիների կյանք սիրելի ուսուցչուհի Պիկին Ֆենի Ալեքսանդրյան։ Միջազգային բարերարներ Պիկին Ալեքսանդրյանը կարող է ավելի երկար աշխատել, բայց տղաները Արայիկը արշավը չսովեցին։ Պիկին Ալեքսանդրյան, այսինքն այս սովորությամբ ինձանից չեք դրել, չէ՞, չեք դրել։ Շնորհակալություն։ Սասելի հանդիպումը չկայացավ, փոխարենը դասարան մտավ սիրանցիրունատես ու տեղատիմիկին, դա 1965 թվականի սեպտեմբերի մի արվոտ օր էր։ Նազանի ոտախ կոչվող երկրորդ պետասարան նաև Ֆենի Ալեքսանդրյանը, որը դառնալու է պետական իմաստի ուսուցիչներից մեկը, որը կմնաց և մնալու է իմ շեղության շտպանանումը, մինչև իմ հավերժության ճամփորդությունը։ Ռուսաց լեզվի գիտելիքների համար մենք միշտ երախտապարտ ենում սիրելի ուսուցչուհուն։ Երջանիկ պատանականությամբ ես նրա սաներից մեկն եմ, որ դարձավ նրա աշխատանքային ընկերը շուրջ 2 տասնամյակ աշխատել ենք իրար հետ։ Նա Պրավդյոնն էր, որ գալիս էր ճիշտ ժամանակին և կոլեկտիվում պատահած անախորժությունները հարթում էր իր թախանցակին խոսքով, որը բերում է սպասվող անդրաշրջան անդորը։ Կյանքը պայքար է, և այդ պայքարի փողում ամեն ոգի իր ծառայության լոման է ներդրում հայրենիքին, հասարակությանը, գիտությանը։ Նրանցից մեկն էր Ֆենի Ալեքսանդրյանը, որին երիտասարդ ուժն ու եռանդը գործի դրեց Մադաղ սերնդի կրթության ու դաստիարակության լուսավորելու շրջապատը։ Նա նրանցից մեկն էր, որ արժանի էր մնալու այն սուրբ գործին, որին տրվել էր կյանքով ու ճակատագրով։ Ես ուսուցիչներին նմանացնում եմ կրիպ գնացող կամավորների։ Որպես մարդ, քաղաքացի, ես իմ երախտագիտությունը եմ հայտնում իմ սիրելի ուսուցչուհին, մեր հասարակությանը տված ընծայված նրա անգնահատելի սերնդի համար, որում գիշեր ու ցերեկ ծառայում են մեր ժողովրդին տասնյակ հազարավոր մարդկանց տալով կյանքի ամենաթանկագին գանձը, առողջությունը։ Շնորհում եմ ձեզ ձեր ծննդյան տարեցի կապակցությամբ, ցանկանում եմ լինեք միշտ առողջ ու երջանիկ։ Ավարտելով խոսքը ցույց տվեք իմ խոսի շնորհակալություն հայտնելու այն գեղեցիկ միջոցառման կազմակերպիչներին, որի շնորհիվ ինձ հնարավորություն ընձեռվեց մեծ առման խոսք ասելու մեր երախտավորներին։ Մեծ ֆիլիսոփը Հեգելը ժամանակին ասել է. Ժողովուրդը
լուսավորության գործին նվիրվածությանը իրական քաջություն է նվիրաբերված զոհաբերություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հայացքի ներքո քանի սերունդ է կրթվել ու հղկվել։ Միանգամայն ճիշտ է ասված, որ ուսուցիչ չեն դառնում, ուսուցիչ ծնվում են։ Այդպիսիք եք նաև դուք, ընկեր Ալեքսանդրյան։ Բազում սերունդներ ձեր շնորհիվ հաղորդակից դարձան սլավոնական մշակույթին, ռուսդասականների, վեհապարտ գործերի, ռուսաս լեզվի նրբերանգների։ Ձեր մանկավարժական հմտությունների շնորհիվ հասկացանք, որ ռուսերեն արիստոկրատ լեզու է, մեղեդային, պերջ ու շքեղ։ Հասկացանք նաև, որ ռուսերենը լոկ լեզու չէ, որով կարելի է հաղորդակցվել, այն կարծես հարմոնիա է, սիմֆոնիա, վերամաղձիկ երաժշտություն, ահա ուսուցչի վարպետությունը։ Ռուսաց լեզվի մասնակիցներին հրավիրում եմ բեմահարթակ իրենց սրտի խոսքը ասելու։ Дорогая наша любимая Фея Степановна, за эти годы вы стали для нас родным человеком. Вы искренне отдали свою душу за нашу школу, за нас, за коллектив. Мы искренне вас полюбили и бесконечно благодарны за все, что вы сделали для нас. Атмосфера доброты, которую вы создали в нашей школе, душевность и мудрость, чем вы наполнили нас, не исчезла. Мы всегда помним вас. Вы делились знаниями, опытом, уделяли своими воспоминаниями и в конце концов дарили частицу своего сердца. Многолетный добросовестный труд, огромный вклад в развитие личности ребенка – это ваше призвание. Я хочу для вас читать собственные свои стихи. «Как мы вас любим, уважаем, словами и не описать, и в этот час мы вам желаем спасибо от души сказать. В долгу мы перед вами и будем помнить вас всегда. Спасибо, что за нас и с нами. Спасибо вам за все года». Очень любимая учительница, мой друг, мой соратник. Первый раз, что я приехала сюда работать, меня сюда привел ваш муж, товарищ Алексанян Григорьевич. И мы были очень близки. И до сих пор, уже 43 года, я очень-очень люблю вашу семью, ваших сыновей, невест, ваших внуков, всех-всех абсолютно. Спасибо за бесценное время, которое вы с радостью отдавали своим ученикам. Благодарю за то, что научили необходимым навыкам и за веру в каждого из нас. Счастья и мудрости вам! От всей души хочу поблагодарить вас за усилия и знания, вложенного в каждого из нас. Благодарим вас за неоценимый вклад в образование и воспитание юного поколения. Высокий профессионализм, забота, внимание к детям помогают им достойно вступить во взрослую жизнь. Желаем удовлетворения от педагогической деятельности, радости в каждом наступающем дне, здоровья и благополучия. Слово «учитель» – это гордое, доброе и мудрое слово. И вы, Георгий Александрович, являетесь носителем этого слова.
учитель от Бога. И в этот день я хочу вам сказать спасибо. Спасибо за безграничную любовь, ласку, за поддержку в трудные минуты. Спасибо вам за бесценные знания. И, конечно, спасибо вам за любовь к русскому языку. Потому что это вы повлияли на мой выбор, и я стала учительницей русского языка. В этот прекрасный день я хочу пожелать вам благополучия, долгих лет жизни. Пусть любовь ваших внуков, ваших сыновей и вашей семьи всегда окружает вас. И говорят, что мы не умираем, мы живем вечно в памяти. Так живите вечно, дорогая моя учительница. Я хочу вернуться в далекое прошлое и вспомнить, и я уверена, что вы тоже помните, Кирилл Александрян, как вы мне говорили: «Анна, я буду тебя ждать, я буду ждать тебя, и мое место – это твое. Когда я пойду на пенсию, ты должна заменить меня». Спасибо, моя любимая учительница, за место, за выбор, конечно, за знания. Я очень люблю вас, уважаю, ценю за вас большой вклад в меня как в человека, как учителя. Спасибо и еще раз спасибо. И рану, потому что брат и мама. То чисто, я рану, уж очень, но я мама. Уважаемая Феодосия Демич, вы дарите детям желание учиться, познавать что-то новое, неизведанное. Вы тратите свои силы, здоровье, но знаете, что это все не зря. Вы учителя с большой буквы, вы сеете человечность. Мы благодарим вам за ваш труд. Пусть ваши ученики всегда показывают высшие результаты, а вы будете горды ими. Пусть ваш энтузиазм никогда не иссякает, а желание двигаться вперед помогает преодолевать все трудности. Я не твой,
Ասլանյանը բնավորության գամիտ է, անաչը, սիրում է իրեն իրենց անունով կոչել, նա լավ ընկեր է։ Չնայց իր պատկառելի տարիքի, նա այսօր էլ համարվում է մեր լավագույն ավագ ընկերը, բոլորի հետ անմիջական է, պարզ, դիտաշկերի սպառության հյուսեր է ընկալում։ Աշակերտների հետ հարաբերվելիս նույնպես հրաշալի մարդու և լավագույն խորհրդակույտներ է ստանձնել։ Բոլորը սիրում և ակնածանքով է վերաբերվում ձեզ, Տիգին Ալեքսանյան։ Մանկավարժական կոլեկտիվում դուք ունեցել եք ձեր ուրույն և բացառիկ տեղն ու դերը։ Ձեր կյանք ճանապարհած սերունդների խեթ հուշերում դուք ապրում եք, կաք և կլինեք մշտապես առաքինի, վեհ, բարեկիրթ ու ազնիվ մարդկային կերպար։ Այժմ բեմահարթակ եք հրավիրում այն ուսուցիչներին, ովքեր բացի աշխատանքային պաշտոնական հարաբերություններից ընկեր Ալեքսանյանի հետ ունեցել են նաև ընկերական ջերմ հարաբերություններ։ Ընդրեմ, Տիգին Հովանիսյան, հավանաբար ձեզ լսենք առաջինը։ Ողջունում եմ սիրելի կոլեգաներ, հյուրեր, շատ լավ առիթով են հավաքվել, տաստված, որ այսուհետ հավաքվեն միայն այսպիսի հոբելյանական տոների համար։ Առիթը մեր շատ սիրելի Տիգին Ալեքսանյանն է, որի տարիների վաստակի վկայությունը նրա բոլոր տարիների շրջանավարտներն ու սամերն են։ Ֆենի Ալեքսանյանի հետ աշխատել եմ մոտ 40 տարի, և այդ բոլոր տարիների ընթացքում ինձ հիացրել է նրա աշխատասիրությունը, հեռատեսությունը, պարտականացությունը, մասնագիտական պատրաստականությունը։ Նա այն հազվագյուտ ուսուցչուհիներից է, ով կմնար դպրոցում այնքան, մինչև ստուգեր վերջացներ ստուգողական աշխատանքի վերջին տետրերը։ Երբևէ, որևէ ժամանակ նա ոչ մի աշխատանքային տետրում չի տարել, ամեն բան արել է դպրոցում, օրինակ հանդիսանալով մյուսներից համար։ Այսօր ուզում եմ շնորհավորանքի ջերմ խոսքեր ասել ձեզ, սիրելի Ալեքսանյան, մնացեք այնպես կենսախին և կենսուրախ, ձեր գոյությամբ հարստացրեք ծագքարի համայնքի միջնակարգ դպրոցի պատմությունը, ոչ համեստ պատմություն այդ արգել։ Գարնանային այս ջերմ տոնական օրը թող ձեզ հինդ ու Բերգրան բերի, մայրական անխառն երջանկություն, ապրեք առողջ և երկար։ Ֆենյա ջան, երբեք չեմ մոռանա մեր տուն դարձի անկեղծ ջերմ ու երկար զրույցները, ձեր խելացի խորհուրդ խրատները, շնորհակալություն, որ դուք կար, ես քեզ շատ եմ սիրում։ Առանց դպրոցի, սրտի խորաբաց լուր դատարկություն, չէ որ երակներ ուսուցի սրտի սնվում են ձայնով աշակերտներին։ Անգնահատելի է ուսուցի դերը, անփոխարինելի է նրա առաքելությունը կրթության ոլորտում։ Ուսուցիչը գիտելիքի անսպառավտյուր է, հույսի, հույսի ծով։ Կյանքում բոլոր լուսե մարդկանց ուսուցիչ անուն են տվել։ Ուսուցչի առաջին ամենամեծ գնահատական տվողը դա նրա աշակերտ է։ Լավ ուսուցիչը նա է, ով կարող է սովորողին վերաբերվել ոչ թե սոսկ աշակերտի, այլ որպես մարդու, և նրա մեջ գնահատել մարդ տեսակը։ Այսօր մենք հավաքվել ենք մեր սերտ ու երախտագիտությունը հայտնելու մեր շատ սիրելի ընկեր Ալեքսանյանին, որի հետ երկար տարիներ աշխատել ենք, անկախ տարիքային տարբերությունից, ընկեր Ալեքսանյանը բոլորիս հետ լավ ընկեր է, և իր փորձը սիրով փոխանցում է սկսնակ ուսուցիչներին։ Նա եղել է մեր խորհրդատուն, բարի է, հոգատար և շատ անվերադար։ Դուք մեր մեծ ընկերն եք, մեր սերն ու գանձն եք, մեր խորհրդատուն ու մեր ծնողն եք, բարի ու քնքուշ, ջերմ ու շատ անուշ, բոլորիս համար
ամենալավն է սիրված ու հարգված մեր լավ Բենյանը։ Ես սիրում եմ հիշում ձեր բարությունը, դա մեր սովորություն իմ նկատմամբ։ Ձեզանից ստացել եմ անսահման ջերմություն և հոգատարություն, բարի խորհուրդներ, անկեղծ սեր և կամեցողություն։ Սիրելի Եր Ալեքսանյան, վստահ եմ, որ սերունդներ կրթելու և դաստիարակելու պատասխանատու գործը կատարել եք առանձնակի սիրով ու նվիրումով։ Սիրելի Եր Ալեքսանյան, դուք նաև երջանիկ մայր եք, ով ունի դաստիարակված անգալի զավակ մեջ ինժեներ, բժիշկներ, որոնք հասարակության մեջ հարգված ու սիրված մարդիկ են, Արային, Արթուր և Արմեն Ալեքսանյանները։ Հարգարժան ընկեր Ալեքսանյան, մեր սիրելի ավակ ընկեր, մեծ է և պատվաբեր ձեր ավանդը մատասերի կրթության ու դաստիարակության գործում, այդ պատասխանատու գործում։ Խոնարհում ենք ձեր մեծության, ձեր ծով համբերության և նվիրվածության առջև, իսկ սրտեց հանգանում ենք ձեզ ամուր, ամուր առողջություն։ Սիրելի հյուրեր, սիրելի մասնակիցներ և մեր շատ սիրելի ընկեր Ալեքսանյանը, ես այսօր շնորհակալության ու սրտի խոսք եմ ուզում հայտնել ձեզ։ Ես եկել եմ երախտիկի խոսք ասելու ձեզ, երախտիկի ու խոնարհումի խոսք ասել ձեզ։ Ես եկել եմ իմ մանկության ու պատանեկության հեռուներից, եկել եմ ձեր ճերմակած մազերում իմ մանկությունը գտնելու, իմ թողած լուսե հեքիաթը գտնելու։ Ես եկել եմ ձեր լրության մեջ իմ աղմկով դասարանի խոսքը լսելու։ Սիրելի ընկեր Ալեքսանյան, հիմա ես ուզում եմ աշխարհի ամենալավ բարերը գտնել, ամենագեղեցիկ խոսքերը ասել ձեզ, բայց ամենագեղեցիկ բարերը, ամենագեղեցիկ խոսքերը թոշնում են ձեր մեծության, ձեր պատկարանքի ու ձեր ուսուցիչ կերպարի առաջ։ Մնացեք միշտ աշխարհում, ընկեր Ալեքսանյան, մնացեք այդպես բարձր, այդպես սիրելի, այդպես հարգված։ Աստված ասում է, ով առատությամբ է ցանում, առատությամբ էլ կհնձի։ Ու այսօր ձեր այդ առատ հունցքի օրն է, այսքան երախտիկի խոսքեր, այսքան շնորհակալական խոսքեր, այդ բոլորը այն առատ հունցքն է, որը դուք տվել եք տարիների ընթացքում։ Դուք այն երջանիկ ժամանակի ուսուցիչներից եք, որտեղ տարեց ուսուցիչը դիտվում էր որպես ավակ ընկեր, որպես ուղորդով ու սովորեցնող։ Սիրելի ընկեր Ալեքսանյան, ու հիմա քիչ է, թե աչքերը ստամ, թե սիրտս հանեմ ու նվիրեմ քեզ, ահ, քեզ երգելուց ինչպես կշտանամ, դու մեծ պատկերն ես իմ հայրենիքի։ Ու հիմա ընկեր Ալեքսանյան, բացի բոլոր հիշողություններից ես ձեր թույլտվությամբ ուզում եմ իմ մանկության օրերից մի երկու հումորային բան հիշել։ Իմ դասընկերներն այստեղ են և արդեն ժպտում են։ Ես հիշում եմ երրորդ թե չորրորդ դասարանի աշակերտ դասարանում էին, ընկեր Ալեքսանյանը բացատրում էր բայը։ Ավարտեց վերջում, թե երեխան էր, կուշը էր բարող, ովնա ադասություն կկազմի, բոլորս դեր մտացում էինք մեր դասարանի ամենաբաց սովորող աշակերտը, որ նաև ընտանիքում կար հոր և մոր խնդիրներ, որտեղ մայրը միշտ մեղում էր հորը, այդ աշակերտը ձեր բարձրացրեց, թե «Մամա, կուշը էր պապա»։ Ընկեր Ալեքսանյանը, ընկեր Ալեքսանյանը շատ, շատ զայրացած ասեց, տղա նստի զատոք ու մաման կերելա կու պապայիք։
Մեր դասարանի Սամսոնի պարգևը ներս մտավ դասը խանգարելով, ընկեր Ալեքսյանը ճղայնացած, ուղղակի ածուդա, ուղղակի ածուդա, պարգևը դուրս չէր գալիս։ Այս կողմից փախնում էր այն կողմ, այն կողմից մյուս կողմը, ընկեր Ալեքսյանը թե նորից ուղղակի ածուդա, պարգևը թե ընկեր Ալեքսյան ջան, ուղղադել եմ, ուղղադեմ, վերջ չիմանամ ինչի համար ուղղադեմ։ Իսկ հիմա հատուկ ձեզ համար այս բանաստեղծությունը։ Սիրելի ուսուցիչ, տեսնում եմ ձեզ նորից, բայց արդեն ջերմակած ավելի։ Ես գիտեմ, որ մեկն են այդ ջերմակած մազերից, եղել է իմ մեղքով երևի։ Աչքերի լույսերը, լույսերը հարազատ, անցել են իմ ջահել աչքերի։ Ես գիտեմ, որ դուք ինձ հիշել եք անընդհատ, ինչպես հիշում եք բոլորին։ Իսկական ուսուցիչը նա է, ով կարողանում է սովորեցնել ոչ միայն իր մասնագիտական առարկան, այլ առարկայից դուրս շատ ու շատ բաներ։ Այսօր երախտագիտորեն հիշում ենք այն ուսուցչին, ումից կարելի է անընդհատ սովորել և սովորել։ Դեպի մեծ կյանք ճանապարհած ձեր բազում աշակերտները, այսօր ձեր իրենց աշակերտներին են տալիս այն ամեն լավը, ուսուցողականը, որը ստացել են ձեզանից, չնայած ինձ բաղ չվիճակվեց ոչ ձեզ ուսուցանելու, ոչ է ձեր հետ աշխատելու։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ինձ այնպես է ստացվել, որ ես շատ ակտիվ մասնակցել եմ Ձագարի միջնակարգ դպրոցի գեղարվեստական կյանքին գրառումների, սցենարների տեսքով, բայց կենդանի խոսք առաջին անգամ եմ ասում։ Առաջին անգամ եմ ես ելույթ ունենում իմ դպրոցում, արդեն իմ գյուղում, և ես շատ ուրախ եմ, որ այդ առաջին անգամը այս առիթով է։ Տարակուսելի գուցե թվացեզանից ոմանց, որ ես խոսում եմ ընկերների բաժնում, ընկերների հետ, ընկերների շարքում, բայց հավատացեք, ընտանիքում կայանալը, ընտանիքում ընդունվելը, ընտանիքում հարազատանալը, այլ բան է, այլ բան է, երբ դու կայանում ես դպրոցում։ Ձագարը մի քիչ դժվար է ընդունում դրսից եկածին, թեկուս 4 կիլոմետր է, թեկուս 10 կիլոմետր է։ Չէ, ես խնդրում եմ պրովոկացիոն ինչ-որ բաներ մի ստեղծեք, դժվար է կայանալը ձեր դպրոցում, դժվար է կայանալը, և եթե այդ կայանալուն նպաստում է գետ մեկ սրտացավ մարդ, հավատացեք, այդ մարդը բախտավոր է, որ ունի այդպիսի մարդ։ Իմ կյանքում այդպիսի մարդ եղավ ընկեր Ալեքսյանը։ Երբ առաջին անգամ հեռավոր 2002 թվականին 20 տարի առաջ իմ ձեռքից բռնած ուղեկցեց դասարան, ներկայացրեց աշակերտներին ասելով, «Էս իմ հարսն է, տեսեք, հա»։ Այ, ու նույնիսկ ռուսերենի ժամեր նվտվեց, իհարկե այդ առումով աչափ շնորհակալություն նաև և ընկեր Հովանիսյանին, և ընկեր Խաչատրյանին, ովքեր իմ կողքին կանգնեցին ժամերս, այսպես համպատրաստից ստացվեց։ Մամ ջան, ես քեզ չեմ ուզում ես պահին ինչ-որ բաներ մաղթել, ասել, դու ունես ամեն ինչ, դու ունեցել ես փառավոր անցյալ քո դպրոցական աշխատանքային տարիներին, դու ունես կայացած այնպիսի զավակներ, ովքեր պարծանք են յուրաքանչյուր հասարակության համար, դու ունես այնպիսի թոռներ, որոնք կայացել են Ռուսաստանում և այսօր ներկայացնում են միջազգային հարթակները գերազանցությամբ, դու ունես դեռ նոր եկող թոռնուհիներ և թոռնիկ, որոնք նույնպես կշարունակեն այդ ճանապարհը, և ինչու՞ չէ, դու ունես ոչ պակաս փառավոր հարցներ։ Դրա համար ես քեզ մաղթում եմ միայն մի բան,
Ինչպես ինձ ես ճաբերել դպրոց, ինչպես ինձ ես ուղեկցել աշխատանքի ճանապարհին, տա Աստված, որ այդպես քո թոռնուհիներին և թոռնիկներին ուղեկցես իրենց աշխատանքային ճանապարհին. Շնորհակալություն, Թեոդոսիա Ստեփանովնա Դիմիչ, Իկին Ալեքսանդրյան, Սկեսուր Մայրիկ, Մամ Ջան. Спасибо.
Շատ լավ եմ ես դասավանդել, սովորեցրել։ Ես խոնարհվում եմ նրա հիշատակը առաջ սանել եմ կամներ եմ խոսում եմ։ Արայիկ ջան, Արթուր ջան, Արմեն ջան, այսօր որ կա գոյություն է, մեծ Արմեն Գերեր Ալեքսանյան Գրիգորի, դա անդել Ալեքսանյան Գրիգորի Շենորին։ Հավեր հիշատակ նրա և մեր բոլորի գնացքներ։ Գեր Ալեքսանյան Գրիգորին, եթե Գեր Ալեքսանյան Գրիգորը հարց չբերել մեր գյուղում, այսօր մենք այս տոնը չէին նշի, չէին մեծարի Գեր Ալեքսանյան։ Ուստիև, եվ խոնարհում եմ Գեր Ալեքսանյանին, եւ ձեր առաջ Ֆենյա ջան, մեծ քույր, հարազատ, մեր ընտանիքներով շատ մոտիկ ենք եղել, իշիր ամեն ինչ ցավի տանել։ Ողջ ես, լավ ընտանիք ունես, քո ընտանիքին, քո երեխաներին, քո զավակներին, թողնելին հաջողություն։ Երջանիկ ապրեք, խորը ծերություն ապրես, եւ հավերժ հիշենք քեզ, որպես մեր լավագույն ուսուցիչ, խոնարհում ենք ձեր առաջ Գեր Ալեքսանյանին եւ ձեր Ֆենյա ջան։ Խոնարհում եմ, շնորհակալ եմ։ Thank you.
много лет подряд матери ничего не просят у детей, а если что, и ждут пару слов, и только то всего, их любовь, старостный труд, непривычно матери болеть, отдыхать нет, это не для них, слишком много нужно успеть, без любовь и труд без выходных, всем им удается, не всегда, защищать, спокойствие дарить, кажется легко и без труда, только матери умеют так любить. Прости меня, мама, за слезы судьи, что не всегда осторожна в словах. Ах, если могла я, разве здесь мужчине, глаз твоего на оставших руках. Спасибо тебе за красивое имя, которое произведение сделала ты, ангел-хранитель, ты моя богиня. Спасибо за то, что на свете родила. Выучите буквы молодой, прекрасную душу, сколько долгих лет, сколько зим, отдаете душу на молодых. И поэтому душа остается полна. Вот секрет вашей жизни, пусть и дальше она будет счастье, здоровье, полна. Мы всех учителей благодарим, что столько лет ему вы нас учили. Вы мир большой для нас открыть смогли, наставниками главными выплыли. Спасибо вам от всех выпускников, что помогли нам делом и советом. Мы не забудем каждого из вас. Желаем вам удачи, счастья, силы. Учителям долги не отдают. Учитель, он всегда в дороге, в заботах, поисках, тревоги, и никогда покоя нет, и 100 вопросов на пороге, и нужно верный дать ответ. Он сам себе все строже судит, он весь земной народ забудет. Не счесть, пожалуй, столько судеб с его судьбой переплелись. Արայիկի որդիները ևս ոշտված են բարձր ինտելեկտով։ Համալսարանական կրթություն են ստացել Մոսկվայում, միջազգային հարաբերությունների բաժնում և ավարտել գերազանցությամբ։ Տիգին Ալեքսայանի թոռնիկները նույնպես երաշտական կրթություն են ստանում այսօր։ Ձեր ընտանիքում կարևորվում և գնահատվում է արվեստը, դասական երաշխություն ու կտրելը, որը բյուրևացնում է մարդու հոգին։ Որդիներին ևս երաշտական կրթությանը տվել է Գեր Ալեքսանյանը։ 70-ական թվականներին քչերին էր տրված երաշտական կրթություն ստանալու մեր գրանքը։ Ահա, և առաջին ընտանիքներից էր, որը գյուղում ուներ դաշնամուր նաև։ Փաստեր մեկը մյուսի հետևից, որոնք վկայում են կիրթ, ինտելիգենտ ընտանիք ունենալու մասին։ Տիգին Ալեքսանյանը 5 թոռնիկների տատիկ է նաև։ Նավայելում է թորների անսահման սերն ու հարգանքը։ Այժմ բեմահարթակ ենք հրավիրում Տիգին Ալեքսանյանի որդիներին իրենց սիրտի խոսքը արտահայտելու։ Շնորհակալություն, Ժողովուրդ ջան։ Ծակալի միջնակա դպրոցում տրադիցիա է արդեն մանկավարժներին մեծարելը։ Իրականում մենք բոլորը սպարտական ենք մեր մանկավարժներին։ Ծակալի միջնակա դպրոցում ես հիշում եմ իմ առաջին դասարանը։ Հիշում եմ ինձ Այբեն Արամի տարել սովորացնող ընկեր Հակոբյան, ընկեր Հովանեսյանին, մամանին ռուսերենի տարել սովորեցնող, հարգելի, սիրելի մանկավարժներ, ընկեր Հովանեսյան Սիլվա, իմ մաթեմատիկայի ուսուցիչը, ես ուզում եմ փառքերից փառք ասեմ մեր գնացած մանկավարժներին, ընկեր Խաչատրյանին, ընկեր Հակոբյանին, ընկեր Դավթյան Լևիկին, ընկեր Սիրականյանին, ինչ ասեմ, շատ-շատ շնորհակալություն եմ այդնում բոլորից, որ ձեր թանկագին ժամանակը դուամնելով եկակ, մասնակցելով ես մեծարման արարավությանը։ Ես ցանկանում եմ իմ բոլոր մանկավարժներին առողջություն,
մանկավարժությունը դա կուրչում է, դա մարդ պետք է մանկավարժ ծնված լինի, մարդ անսահման նվիրված լինի այդ գործին, դա շատ դժվար, շատ դժվար գործ է, ես ինքս ծնվելով մանկավարժ ընտանիքում, հիմա էլ իմ կինը մանկավարժ է, ես ներում եմ այդ իտալական, այդ ծանր աշխատանքը, դա երևի բժշկի աշխատանքից ավելի ծանր աշխատանք է, երեխաներին կրթելու, դա սիրակել է, դա պատասխանատու և շատ մեծ պարտականություն է մարդու առաջ։ Մենք շնորհակալություն, ժողովուրդ ջան, ցանկանում եմ ձեզ բոլորին առողջություն, ուրախ երջանիկ տեսնել։ Իմ շնորհակալություն եմ ուրում Զաքար Գյուղի դպրոցի շուշական կոլեկտիվին, տնօրեն աշխատակիցների ղեկավարությամբ, որպեսզի որը կազմակերպել է նման արարողություն, որ դա դառնալու ավանդույթ։ Ես ձեզ ցանկանում եմ ձեր ծանր աշխատանքում, հաջողություն եմ ցանկանում, դա իրական մանկավարժ աշխատանքը շատ ծանր աշխատանք է։ Իմ բոլոր ուսուցիչներին, ովքեր ստեղ ստացել, ես ցանկանում եմ առողջություն, ովքեր երկար ժամանակ չենք տեսել իրար։ Իսկ մանկավարժներով մամջան, ես առաջան մամջան, ես որպես մանկավարժ, որպես ծնունդ, ես ցանկանում եմ ամենակարևոր առողջություն։ Մենք մեր կյանքում շատ օրեր ենք անցկացրել, շատ ծանր, շատ լավ, շատ երջանիկ օրեր, դու մեր համար եղել ես և մայր, և հայր, ես քեզ ցանկանում եմ ամենակարևոր առողջություն։ Ինչ վերաբերում է մեր այսօրվա, այս իմ տեսածը երկար ժամանակ չնելով այստեղ, իրականում դու քո ղեկը, դու քո տասերը, քո ոնց ասած, քո տեղը իջել ես մի հոյակա մասնագետների, որ այսօր ես իրականում տեսնելով ստեղ երեխեքը տիրապետում է ռուսաց տեսում, հատաց տեսում, իրականում շատ շնորհակալություն այդ բոլոր ուսուցիչներին իրանց քրտինք աշխատանքների համար։ Եվ իմ շնորհակալական խոսքը ուղղում եմ նաև մեր բոլոր ծակարի ներկայացուցիչներին, հասարակության ողջ որ այսօր եկել են, շնորհավորելու, տեսեկտելու, քեզ բարիմաղթանքներ ցանկացնելու համար, շնորհակալություն։ Արգելի կոլեկտիվ, Ծաղկարի դրոցի շնորհակալություն, շատ հետաքրքիր ծերեկույթ կազմակերպելու համար, երկու բառ ասեմ, երևի մեր բախտը բերել է կամ չի բերել մի քիչ, ծնվելով մանկավարժի ընտանիքում, և պապան է մանկավարժ, և մաման է մանկավարժ, ու մինչև հիմա էլ սովորացնում ամա, մինչև հիմա, մինչև այսօրը, ոնց դու մա, դա շարունակվելու է, գիտեք ինչ, մեր տան մեջ հետաքրքիր բան կար, տաբու կար, ես չար էի, սա դեռ հիշում եք, սարսափելի չար էի, ես ինչ անեի, կարար ներվել միակ բանը, որ իմ դասատուն երբևից էլ ծրիշտի դժգոյեր, այդ ժամանակ պապա ծեծում էր, ինչ, մաման, ես իմ երախտագիտությունն եմ այդնում Ծաքարի հասարակությանը։ Գիտեք, երևի կյանքում ամենա թանկարժեք բանը ժողովրդի հարգանքն ու պատիվը։ Մեր ժողովրդը իմ մամային արգում էր, շատ արգում, դա բարելով չի։ Արդուրը, որ մաման, որ Արդուրը իշտում էր գավիս էր, շուտ էր դուրս գավիս։ Մարդիկ մաման մի անգամ չեկի, որ ոտով գնա ազնի մեր դուր։ Հանգնում էին, մեքենան շուռ էին տալիս, մամային պիտի բերեին, միջացնեին, ու դա զգացվում է։ Ես իմ խորին արգանքն եմ ուզում ձեր անդեղ ասել, ու մենք պարտական ենք այդ արգանքը պահելու, ձեզ արգելու փոխադարձ, իսկ ուսուցչական կոլեկտիվին, գիտեք ոնց, դա սրբություն է, ես տենց եմ կարծում։ Ես ինչև այսօր, երբ որ տեսնում եմ իմ անկավարժներին, ես Ստեփանյան ծողիկին, ես չգիտեմ ոնց պահեմ ինձ, չի ստացվում, ճիշտ եմ ասում, ես Ստեփանյան, ես շնորհակալ եմ ձեզ անից, Աստված թող հարասցել, որ դուք միշտ առողջ լինեք, ես շատ սիրում եմ ձեզ ու խոնարհվում եմ ձեր մասնակցության հանդեպ, շնորհակալություն։ Let's go.
пусть вас радует солнце и весь свет, что вокруг пусть удача ведет вас по жизненным дорогам. Пусть не меркнет талант ваш, достижения растут и финансы, пусть не тешат вам стабильным доходом, и во всех перекрестках пусть удача вам ждет, ищет светит вам счастье каждый день, год за годом. Խորին երախտագիտությունը սփոնարումս ձեզ, ձեր պատկառելի տարիքի անխոչ ու տքնաջան տարիների վաստակի համար, խորին ակնածանքով համբուրում եմ ձեր սիրտ քնքուշ ձեռքը, սիրելի հրավիրում տիկին Ալեքսանյանի աշակերտներին, ովքեր կերավ տիկի և մեծարման խոսք ունեն ասելու։ Խնդրեմ։ Հեծարկոր տիկին Պենի Ալեքսանյան, իմ քաղցրանում, իմ բարձրանում, Երանի այն մարդկանց, ովքեր ճանաչում են ձեզ և ձեր ֆիզ, լուրջը պահանջվող երկարի մեջ գտել են ոչ միայն վաստակավոր մանկավարժի, այլև կարողացել են տեսնել քնքուշ, հոգատար, մեր բուսականության մոշտրած մարդում, ուրեմն Երանի մեզ, մենք տեսել ենք այդ ամենը։ Ձեր պատգամներն օրդորներն ասպար էր, և հավատացեք, ջանում ենք դրանց հավատարի մնալ։ Գերազանցիկ մնացի նաև կյանքում, որովհետև լավ մարդ մնացինք, կյանքը չկարողացավ փոխել, որովհետև դա ստիրակությունս ուժեղ էր ձեր ներդրմամբ։ Իրականում շատ ուզիչ կար էին կյանքում, որովհետև 20 տարի անց հյուրընկալվել եմ այս ջերմ օջախում, հյուրընկա օջախում, որի բանկության ու պատանեկության գիտելիքների ձեր բերման հուշադարանն է, և հուշադարանի գլխավոր հերոսուհին դուք եք, իմ հոգեարազատ, իմ անկրկնելի դասվեք։ Երբ ծնվում են անկավաժը, նրա գլխավերևում հայտվում են այն հրեշտակը և ասում, դու հավերժ երիտասարդ կլինես, որովհետև մշտապես շրջապատված կլինես երեխաներով, դու հավերժ հոգով գեղեցի կլինես, որովհետև ողջ կյանքում երեխաներին սովորեցնելու ես գեղեցիկը, դու հավերժ երջանի կլինես, որովհետև քո ձեռքերը տաքանալու են մանուկների ափերի ջերմությունից։ Հենց ձեր օրինակն է, իմ բարի, իմ անկրկնելի, իմ դասղեկ, ուրախ էի ժպտերես, բախտավոր երջանի գտել է իմ օրս պես հարազատ ու բարի սիրտ, ցույց տվեցիր աշխարհում ապարանքը գանձերի, որոնց դառնան իմ հոգու սուրբ գանձերը գրքերի, եղարբարի իմ աստում խորհրդատուն իմ կյանքի, ու կմնաս իմ կյանքում որպես կարոտ իմ անքում։ Համբյուրում եմ ձեզ հիմա և գլուխս եմ խոնարհում, դուք ինձ համար երկրորդ ծնողն աշխարհում, թեև վաղոց եմ դպրոցն ավարտել, բայց ամեն անգամ երբ տեսնում եմ ձեզ, ես զգում եմ ինձ իմ ուսուցչուհի դաս պատասխանող աշակերտի պես։ Դուք եք աշխարհի 8-րդ հրաշալիքը, իմ հավերժ ուսուցչուհի, որովհետև ձեր լուսավոր կյանքի ավելի քան 6 տասնամյակ նվիրաբերել եք մատաղ սերնդի կրթության, գիտության վերգավաթարին, և օրինակելի եք դուք նաև ձեր ընտանիք հանդերձ, որովհետև ձեր հրաշալի ընտանիքի յուրաքանչյուր անդամ շատ մեծ ու առանձնահատուկ նշանակություն ունեն մեր հասարակության կյանքում։ Իմ երախտագիտության խոսքին են միանում մեր դասարանը, շնորհակալություն ենք հայտնում հրավերքի համար նաև Մասուրի Զաքարի մանկապարտեզի ողջ կոլեկտիվը, անսահման հպարտանում եմ, որ ձեր աշակերտուհին եք, դուք եք իմ համար եղել և մնում հրաշալի մանկավարժի օրինակելի կերպար, բազմիցս ոգեշնչվել են ձեր կերպարով, և իմ մասնագիտության ընտրության հարցում դուք ևս անմասն չեք։ Ինչքան որոշ կա իմ սրտում բոլորը ձեզ, ինչքան կրակ ու վարխնդում բոլորը ձեզ, բոլորը տամ ու նվիրեմ, ինձ ոչ մի հյուր թող չմնա, դուք չմրսեք ձմրան սրտում, բոլորը ձեզ, բոլորը ձեզ։
սիրելիս, օրենք պայծառություն, սրտում ու դուրախություն, մարմնի տարողջություն, ոգումը մեր դաշնակություն, և ամենակարևորը երկրումը խաղաղություն, մաղթում եմ երկարակեցություն, արևշատություն, ամուր առողջություն ու էլի առողջություն. Նախ ուզում եմ շնորհակալություն այլ կազմակերպիչներին, որենց իգեցինք տոնը կազմակերպել են, այն ծերունների, որ դասատրվել տիկին Ալեքսյանը, մենք էլ այսօր մանկացանք, գնացինք մեր մանկություն, պատանեկությունը, գնացինք այն տարիները, եթե սաստում էր ասում են, թե կեմ ձեր բերանները սուս մնացինք. Մայլությամբ, եղեցկությամբ, կանանց միամշակը պրծահավ, չէ, և այսօր նշանայան այսօրը դարջները, չինը պատնականները տեզուկատիպելը, որեմ ունցրեմ նա շտավել բրել կանանց կույրերին իրասկունի կապատությամբ, Ալեքսյան Տերյան մեր սերնդրիա, այն սերնդիցա, մանկավարժրիա սերնդիցա, չէ, մենք ունենք են ապետները, որենքան շատարը չկան, դես ընստացան միջի սերնդը, ովարիսյան մեր սերնդը, չէ, միջի սերնդը, հետո երկասարվել է ենք Եվ եսո երտրենք չպուչենք լորացել, բազնապատկոն ահոսակը կերլստրագետ եմ դրում գերջապետ, լավ եմ պալապետ, հոգով եմ պալապետ, սիրով եմ պալապետ, սերվներ այդպես են դարստրագետ, եվ ամոտ անգամ իշում ենք իրա, չկա Մյուս մասնակիտես սղալ է մի հաջորդան ողում, բայց էր չի ակ, ոչ մի չի կավել, բայց դուք աշխատել եք այնպես, որ այդ սղալը չլինի, որ մենք ավանանք, որ դիկ ամդել մեր շրջապատում, ես նրմանվարությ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  իշխալ է, դոգտար մեն ասի չարջեն արել, բայց են մասերը նա չի սիտակացել մենակ, մենք էլ է սիտակացել։ Եթ ձեր տանճանքը, մանկավաշրեքար, մանկավաշրի տանճանքը, ճաշրանքը ասկացնում է ժամանակ, երբ երեխանը Չերմակել է ու սուշչումիս ու ծերացել է այնպես կխրջան պետեսում ոգիս և նարին եմ նրանիս։ Երկե շատ ուզվակ եմ, այդ գլուս եմ ունարում դիկին Ալեքսյան ձեր վաստակի ձեր հետության աշել, ոչ միայտել այդ իմ բոլոր ուսուշտերի Շնորհակալություն եմ այդնում այս միջոցառումը, գերեցի միջոցառումը կազմակերպելու համար ուսուցչական կոլեկտիվին, դիկին Անժելա Աշոտյանի կրթավորությամբ, և կարծում եմ, որ շարունակական լինի և կարծում եմ կլինի։ Ես շատ եմ հուզված, չգիտեմ, խոսքեր չունեմ ասելու, Դավայ Շահյան, նույնպես ձեզ եմ ասում, տարբերեցին չկա, դուք էլ շատ ծերունդներ եք կրթել, և այդ ծերունդներից էլ այսօր մեր համրապետությունում, մեր տարած աշրջանում շատ մեզ մարդիկ կան։ Գեր Ալեքսյանը հպարտանալով իր սաներով կարող է առավել ևս հպարտանալ իր ընտանիքով։
ինքը շատ մեծ հպարտություն կարողացել է դրանը, որ այդտեղ այդ մարդիկ մեր համար ամեն ինչ են։ Եվ այդ ամեն ինչով ես հպարտանում եմ ներս շնորհակալություն այդ ձեզ համար։ Առողջ լինեք, ես շնորհակալություն եմ ցանկանում, ձեզ բարի ծերություն և աջակցություն եմ ցանկանում, շնորհակալություն։ Ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել Ձախար ապայքի Ձախարի միջնակարգ դպրոցի այս հրաշալի կոլեկտիվին, Տիկին Պողոսյան հատկապես ձեզ, որ կարծես ավանդույթ եք դարձրել պատվելու մեր երախտավորներին։ Վստահ եմ, այս ավանդույթը դեռ շարունակվելու է, շնորհակալ եմ, հոգուս խորքով շնորհակալ եմ, որ ահա պատիվ եք ընձեռել ինձ իմ երախտագիտության խոսքը հայտնելու իմ ամենասիրելի ուսուցչուհիներիցս մեկին՝ Տիկին Ալեքսանյանին։ Իմ սիրելի ուսուցիչներ, սիրելի հյուրեր, սրտարուչ ու գեղեցիկ մի միջոցառում է այսօր ամենքիս հյուրընկալել այս հարազատ տանիքի ներքո։ Առիթը սիրելի ուսուցչուհիս է Ալեքսանյանը, ով իր ուսուցչի առաքինի ու պատասխանատու տեսակով իր յուրահատուկ նկարագրով ինքնատիպ մի օրինակ է նորերիս համար։ Սիրում եմ ձեզ, ընկեր Ալեքսանյան, մաղթում, որ մնաք միշտ այդպիսի երիտասարդ, տարիները կարծես ձեր կողքով են անցել միայն, դուք մնացել եք իմ նույն ու հին Ալեքսանյանը, նույն ժպիտը, ստապ միտքը, հումորը, դուք օրինակ եք մեզ համար, և առ հասարակ, ուսուցչի դերն անգնահատելի է, սառավել առարկայական հասկանում ես այն ժամանակ միայն, երբ սեփական երեխայի դես դպրոց տանում, Երանիդ է, բոլորը ձեզ նման օրինակ պաշտ ու խստապահանջ լինեին, որ ոչ թե աչք փակեին վատին ու թերությանը, այն մոր սրտացավությամբ պայքարեին դրանց դեմ։ Տարիներ շարունակ փոխանցելով ձեր իմացությունը սերումներին, որն արել եք լավագույնս, պահել եք իմաստության, ինքնության մեր առաջնագիծը, դիրքապահ զինվորի հավատարմության, հաղթելով տգիտության դեմ դժվարին ճակատամարտում։ Այսօր հիրավի կարող եք վստահաբար ասել, պատերազմեցի, բարի պատերազմս, կոչումս պահեցի, շարժվում եմ առաջ մրցանակը սառնելու։ Այդ մրցանակը ձեր թողած սերն ու նվիրումն է, ձեր անխոնջ վաստակն ու հարգանքը ձեզ ճանաչողների մեջ համայնքում։ Երբ ետ եմ նայում մանկության պատանության տարիներիս, դուք այնտեղ եք ձեր ուրույն ու ջերմ ներկապրնակով, շնորհակալ եմ ձեզ, թույլ տվեք մի փոքրիկ երկտող նվիրելու ձեզ։ Ես մի խոնար աշակերտ, դու վեհ ու վսեմ, ինչ բարերով սրտագին քեզ ներքով հյուսեմ, քեզ, որ մեր հոգու խավարը վանել, սիրո լույսի բարության սերմել ես ցանել, որ երբ դու ներս ես մտել զանգի ղողանջով, դպրոցը մեր լցվել է արարման շնչով, նոր հոգի ես հաղորդել մեր արյան հոսքին, և պահապանը դարձել մեր բան ու խոսքին։ Ես մի խոնար աշակերտ, դու վեհ ու վսեմ, ինչ բարերով արժանի քեզ ներքով հյուսեմ, որ պարզ լինի քեզ վայեր, իբրև հուշարձան, քեզ մեր հոգու հերկերի հավեր զերնացան։ Շնորհակալ եմ ձեզ։ Ողջույն բոլորին, ես պատահական չասեցի, որ ես Տիկին Ալեքսանյանի ամենայի երիտասարդ աշակերտ։ Եսպես նայում եմ սպիտակած մազերի մի սիրուն աղջնակ, Հուսողոքի Ավետյան կարապետը ներկայացրել մեզ չորրորդ դասարանեին։
Ասաց երեխաներ, այս օրվանից ձեզ ռուսերեն լեզու կպարապի Ֆեդյա Դիմիչը։ Տիկին Ալեքսանյանը ասաց, ընկեր Ալեքսանյան, ասեք, ընկեր Ալեքսանյանը, ու դարձան մեր համար ընկեր Ալեքսանյան։ Հիշում եմ, ընկեր Ալեքսանյան, որ դասարան, իմի ներկապային խանջանի տունը, այդտեղ էր դասարան։ Ալեքսանյանի գալով Ծաքարը ունեցավ իր սեփական ռուսաց լեզվի ուսուցիչը։ Իմ սիրելի ուսուցչուհի, անընդհատ ուշադիր է եղել և ամենասիրած բառը որպես պահանջկոտ խիստ օգտագործում է, օգտագործել Տիկին Ալեքսանյան, տամբալ։ Երաշտապարտ եմ, քեզ իմ կրթական մակարդակի համար, իմ երեխաներին կրթելու համար, դու պետություն ես եղել տարբեր ժամանակաշրջաններում, ինչպիսի ժամանակաշրջան եղել է, դու քու դիրքում ես եղել, դու գերության պես եղել, սիրում ես, անընդհատ լավ արտասանել, երկար բանկը ասելու, խոսելու, հպարտանում եմ, ու ամբողջ Գերդաստանով, Փարք Մինին և Ալեքսանյանին, տղաները այսօր ամեն մեկը ինձ բնակավարում, հպարտությունը մեր քո համար, բայց առաջի հպարտությունը դու ես, դու որոշել ես, դու համաստեղության հետ ես աշխատել, բնականաբար ներողություն եմ խնդրում, շատ-շատերը չգիտեն ասեմ, Ավետարան Կարապետ, Ալեքսանյան Խաչի, Ավետարան Հարամայից, Խաչատրյան Նիկոլայ, Հակոբյան Գրիշ, Դավթյան Նիպարի, Դավթյան Դևի, համաստեղություն էին, համաստեղություն, դու իրենց հետ ես աշխատել, այսօր ինձ համար դու շատ թանկ ես, բոլորը չկան, դու կաս, քեզ երկամություն եմ ցանկանում, առողջություն, հաջողություն, եւ կուսենամ ավարտել խոսքս, էլի կրկնեմ, շատ բան ասելու սահմանափակվել ծրանով, քո սիրած պոտանավորը, մի քարյակ ասեմ, տեսնեմ կհիշես, թե չէ, միշտ ասում էր պետք արտասանեք, բելայա բերյոզը պատ մայի մակնոմ, ռինակրիլը սնիգոմ, տոչնիմ սերեբրով, դու այսօր բելայա բերյոզը ես, կեզ առողջություն։ Կարգելի ինձ ողջում եմ որով է։ Նախ շնորհակալ այդ մենք հասարակությանը, որ իսկապես պետք է ժամանակին գնահատել հենց այդ մարդկանց մնաց ծառայությունները, բավականին շատ բան ասեց Տիկին Ալեքսանյանի, Ալեքսանյանի մասին, իսկապես ամեն ասած ոմսքը տեղին ճիշտ է, ես չեմ ուզում երկար խոսել, ասեմ, են ինչքան ասես, դրան բոլորը ճիշտ էին, այդ ինչքան բան կարելի հեղս ասել, և դա պատահական չէ, քանի որ մեր շատ սիրելի ուսուցչուհի Տիկին Ալեքսանյանը, դա չի գտել, դա վաստակել է, դա մի օրվա գործ չի, ամբողջ կյանքը նվիրել է մատաղ սերունդին, հազարավոր երեխաներ, ինչպես ասում են նրա ձեռքի տակով անցնելով, ասել են հաջողությունների, կյանքում իրենց տեղը գտել են, ընտանիքներ են կազմել, իվերջո մեր հասարակությունը, որ կրթվել է, դա մեր ուսուցիչների շնորհիվ է, Փառք ու Պատիվ բոլոր մեր մնացած ուսուցիչներին, ովքեր ֆիզիկապես մեր հետ չեն այսօր, բայց մենք բոլորս էլ հիշում ու պահպանում ենք, շատ-շատ առողջություն ձեզ, ընկեր Ալեքսանյան, ասենք շնորհակալություն Աստծուն, որ դուք ծնվել եք, ասենք շնորհակալություն ձեզ, որ դուք կաք, ասենք շնորհակալություն ձեզ, ես մեր բոլորիս, որ դուք լինելու եք ավարտ,
սերունդեր մարդկի մի կյանքով չի ապրում, նրանց փողած գործը հավերժ է, թե ինչ դա միանշանակ այնպես է, ձեր գնահատականը դուք եք պաստակել, ձեզ շատ շատ առողջություն, ընտանիքի հաջողություններ, երդասկանին ամենալավն ու բարի ձեզ, առողջ մնաք, սիրում ենք ձեզ շատ շատ. Շատ ուրախ եմ ներկա գտնվել այս գեղեցիկ հանդեսին, շատ ուրախ եմ, որովհետև ընկեր Ալեքսայանը միաժամանակ ուսուցիչ երկար տարիներ եղել էին դասղեկը, իսկ դասղեկ լինել դա բոլորը գիտեք, թե ինչպիսի մեծ ավանդույթ, մեծ երազանք է, միաժամանակ մեծ պատասխանատվություն, բոլորս է գիտեք, թե ինչպես են ապրել 60-70-ական թվերին ուսուցիչները, դժվարություններ, դժվար կենցաղ, դպրոցը միջակ միջեր սենց պայմաններով բավարարել և այդ ամեն ինչի միջով իրենք անցել են, ամեն ինչի միջով անցել են, ասել են մեզ գեղեցիկ օրվան, արանքով թողնելով հարուրավոր, ինչու չէ, հազարավոր շրջանավարտներ, ովքեր այսօր մեծ ուրախությամբ հիշում են բոլոր անցյալը, ուրախանում են ընկեր Ալեքսյանի խոսքերով, ինչու չէ, ուսուցիչ բառը բոլորի սրտերում են մնում մինչև կյանքի վերջից տվում է, այդպես է, յուրաքանչյուրս մեծ պատասխանատվությամբ և դավատիկանանք այդ գեղեցիկ վարին, որովհետև մի պա վերցնենք երեխան օրվա վեց ժամը դպրոցումը նրանից հետո տանը, ծնողները ավելի քիչ են տրամադրում ժամանակ իրենց երեխաներին, չգիտեմ դաստիարակված գործում, քան թե ուսուցիչները, ամենամեծ պատասխանատվությունը կարծես թե ուսուցիչների վրա է, իսկ այդ ամեն ինչի միջով անցած ուկեր Ալեքսյանը այսպես ասած մեծ պատվով ու հարգանքով դուրս եկավ ու այսօր մենք բոլորս շատ ուրախ նշում ենք ես գեղեցիկ տոնը, եթե չեմ սխալում 4-5 տարի դասղեկ եղել ինձ ուկեր Ալեքսյանը ու այդ տարիների ժամանակ մենք սովորեցինք պատասխանատվություն, պարտավորվածություն, նրա ընդամենը ամոթանքը, այդ ամոթանքը բառը, որ ասում են ամոթ ձեզ, որ չեք սովորել դասը, հաջորդ օրը այդ մի բառը փոխարինվում է արդեն պատրաստական դասի դառնալու նպատակով, շատ երկար կարելի է խոսել երաժշտության մասին, նա խտրականություն չէր դնում, խտրականություն չէր դնում, թե ով ու երեխանա, բարեկամ, հարազատ, չգիտեմ, դեկոր երեխա ազգակից, դպրոցի դիրեկտորի երեխա և այդ, են ծուցապայտ, իբր ծուցապայտ, որը ծառայում էր հաճախ իբր ծուցապայտ էր, բայց ծառայում էր այդ նպատակին, նա մինչև ամոթանք էր տալիս, ախր դու կարող ես լավ սովորել, ինչու չէ սովորում, մինչև արտասանում էր այդ նախադասությունը, զուգահեռ գործի էր դնում ծուցապայտը, ծուցապայտը շատ փոքր էր, ճստիկ էր, բայց ճստիկ էր էլի, ինչև է, շատ ուրախ եմ, սիրելի ուսուցիչ, շատ ուրախ եմ, որ դու կար, ուրեմ մանկական տարիքից հանել դեպի պատանեկան տարիք, հասնել պատանեկանին և արդեն ավարտական դասարանում, 10-րդ դասարանում արդեն ինքը նախապատրաստում էր դեպի երիտասարդության շեմը, ինչպես պետք է ոտ դնել երիտասարդության շեմը, ինչպես պատրաստվել, ինչեր են սպասվելու ու այդ ամեն ինչը արդեն ինքը նախապատրաստում էր, դա շատ մեծ բան էր, այսօր ինձներով գնել երիտասարդ մասնագետները, ինձ թվում է շատ բան է պետք է սովորեն վերցնել ընկեր Ալեքսյանից ու ավելի տարիքով ուսուցիչներից։ Սիրելի ուսուցիչ, մինչև շնորհակալություն բառը ասել է եզրափակիչ, ես ուզում եմ ներողություն խնդրել այն ջերմակած մազերի համար, որոնցից մեկի մեղավորն եմ միգուցե ես։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, որ դուք կաք, ձեզ անսահման առողջություն եմ ցանկանում, ամենամեծ ցանկությունս, որ բարեք Ֆենյայի ու Միքայելի արսանիկներին, ինձ թվում է դա ամենամեծ երջանկություն է գտնում, շնորհակալություն։
Շնորհակալություն եմ ձեզ, իմ հարգելի համակյուղացիներ, հարգելի մանկավարժական կոլեկտիվ, իմ շատ սիրելի մեծարգող անկեղ Ալեքսանյան. Եվ տեղեկացա, որ պետք է կազմակերպենք այսպիսի գեղեցիկ ցերեկույթ, ինքս լցվեցի երկու իրարամերժ զգացումներով. Ինչի համար? Մտածում եմ ելույթ ունենալ մտքով, թե սրտով. Ընդհանրապես ամպագորգոր բարերով գեղեցիկ ելույթ ունենալը դա իմ մասնագիտությունն է, և ես կարող եմ շատ գեղեցիկ բարեր օգտագործել, որոնք համարում եմ այս պահին, որ լինելու են ձևական. Դրա համար որոշեցի, որ այսօր կասեմ այն, ինչ թելադրում է իմ սիրտը. Իսկ իմ սիրտը թելադրում է հետևյալը, որ ասեմ ձեզ, իմ շատ սիրելի ընկեր Ալեքսանյան, շնորհակալություն ձեզ, մեծ շնորհակալություն և իմ և բոլոր համագյուղացիների և ձեր աշակերտած բոլոր սաների անունից, որ դուք կաք ու մեզ հետ եք, որ դուք տվել եք ավելի քան կես տարի սերնդի այն ամենը, ինչը կարող է մարդուն կիրթ գրագետ ու հասարակությանը պիտանի մարդ դարձնել։ Մաղթանքների հարցում լինելու եմ շատ հակիրճ, որովհետև մաղթեմ ձեզ երջանկություն, իսկապես դա պետք է։ Ես կարծում եմ, որ դուք ունեք երջանկությունը։ Երջանկությունը այս մեր հասարակությանը տված, հասարակությանը պիտանի ձեր հրաշալի զավակներն են։ Մաղթել ձեզ հաջողություն, հաջողությունը ինչպես եւ ասած Մեշացի Էլի ընկեր Ասատրյանը, ձեր ունեցած հրաշալի հարցներն ու ձեր լավ թորնիկներն են։ Դուք ունեք կյանքում այն ամենը, ինչի իսկապես մաղթում երջանիկ է դարձնում։ Ուստի ես կուզենամ մաղթել ամենակարևորը ձեզ, միայն այս մեկ մաղթանքն է։ Ես կուզեմ, որ դուք ապրեք այնքան երկար, որ մենք կարողանանք հավաքվել նույն այս դահլիճում ձեր 100-ամյակին նվիրված ձեր մեծարման երեկոյին։ Ցանկանում եմ ձեզ երկար-երկար տարիների ժամանակ։ Հարգելի ներկաներ, կուզեմ ասել, որ ժողովուրդը միայն ու միայն ոտնկայս ծափահարում է անվանի և ճանաչված մարդկանց։ Եկեք, որպես երախտիքի բոլորս ոտքի վրա ծափահարենք մեր մեծանուն մանկավարժին, մեր բոլորիս կողմից շատ սիրելի ընկեր Ալեքսանյանին։ Շնորհակալություն շատ ձեզ, ևս մեկ բան, այն ժամանակ, երբ իմացա, որ կազմակերպվում էր այսպիսի հրաշալի ցերեկույթ, վկա եղա, թե ինչպես են հարցնում ընկեր Ալեքսանյանի կենսագրությունն է պետք, ընկեր Ալեքսանյանի ապրած կյանքից դրվագներ են պետք, այդ ամենը գիտի մեկ մարդ, մենք բոլորս ուսանել ենք որպես աշակերտ ընկեր Ալեքսանյանին, բայց ունենք այսօր հրավիրված հատուկ հյուր, Տավարիշ Մարիա, ով ամենաշատն է տեղյակ ընկեր Ալեքսանյանի ապրած կյանքից, և ես ուզում եմ սիրով հիմա խոսքը տրամադրել այն մարդում, ով կարող է ներկայացնել իր և ընկեր Ալեքսանյանի ապրած կյանքի բոլոր հրաշալի դրվագներում, ընդհանրապես այն ամենը, ինչը հետաքրքիր կլինի լսել ձեզ բոլորին։ Я очень рада, что сейчас имею возможность встретиться с вами и поблагодарить вас за ваш теплый прием. Во-первых, скажу, что я и Ализанян, и как моя подруга, и моя сестра Феня, мы уроженцы Армении. Мы родились в Армении, воспитывались по-армянски, жили на армянских законах и учились до русских школах. Окончили, начали, нас назначили в Мартуре. В Мартуре тогда не было. И мы приехали сюда, но стали работать в разных селах.
Сколько вы хвалили, сколько говорили, я не могу больше добавить, что сказали, и вы сказали в ее личность, как вы ее описали. То, что описали, это еще мало. Человек вообще, если хорошая мать, она хороший учитель. И я хочу сказать большую благодарность моей подруге, сказать, что она вырастила таких детей, которые стали примером всех остальных, которые пошли потом по их стопам учиться. Да, она очень большой вклад сделала, что воспитывала детей Цакарских. Цакарск сначала не был таким, такой деревней. И многие, извините меня, даже обращались так, что как будто бы Цакар – это маленькая деревня. Сейчас я вижу в лице вас, в лице жителей всего Цакара, что они очень ошибались. Не то, что она была маленькая, она была душой богатая, душой великая, потому что вырастила таких детей, таких сыновей, которые сейчас и живут в Цакаре, и, может, даже в России, но они своими корнями, своей патриотической любви к своему, к своей деревне, они вместе с вами. Я очень благодарна. Я завидую вам, что ваш коллектив и сельский коллектив, и учительский коллектив, и вообще простых даже жителей, которые нигде не работают, но у них большое сердце, и они очень добрые люди. Да, мой муж работал здесь. Он всегда говорил, это люди необыкновенной доброты. Это, я вам говорю, от чистого сердца. И я сейчас могу повторить эти слова. Да, вы очень добрый. Да, Веня очень, Александр, как вы называете ее, очень вложилась. Большие годы она работала. Было трудно, но все равно побеждает ум, побеждает доброта, совесть. Честность каждого человека. И не случайно, что она задержалась в этой деревне, как вы раньше приходили и нет, задержалась столько лет. Это благодаря тому, что у нее, ее друг, ее половина жизни был Александр Григор, который тоже является моим родственником. Я ему память такая. Вы должны все помнить, ваши корни, если они большие, они не сгниют, они будут давать ростки. И сейчас мы видим, что эти ростки, вот именно Феник дала ростки, которые у нее есть три сына и ее хорошие внуки, которые известны не только в Цакаре, а даже в Москве и в России. Я не могу больше ничего сказать. Вы очень много говорили, очень много хвалили. Это обязательно каждая. Она заслужила это. Но большая ее заслуга, самая большая заслуга, что она имеет своих детей, свою семью, которая вот именно показывает и дает пример и помогает жителям, сколько может Цакарским. Благодарна ее. Вы сейчас многие приходили здесь и благодарности приносили. Да, она постарела, но она свою жизнь, свои знания отдавала этим простым детям, которые потом стали великими, умными, добрыми, честными людьми. Спасибо вам за такое мероприятие учительскому коллективу, с которым она работала. Значит, вы были такие вместе сплоченные, что вы организовали это в честь ее, и вы очень хороший коллектив. Значит, ваше воспитание, которое вам дали, может, не в этой школе, а в другой, это великое дело. Учитель, он – это вторая мать, которая дает жизнь человеку. Я
благодарна вам, что вы такой коллектив и такие сплоченные. И желаю вам больших успехов в учебе, и чтобы вы по примеру Алексаняна Фени продолжали вот эти традиции, воспитывать детей в таком духе, чтобы всегда чувствовали и не забывали своих учителей. Спасибо вам! Всем спасибо! Հարգելի հյուրեր, մեր միջոցառումը մոտենում է իր տրամաբանակին ավարտին, մինչ ավարտը ես ուզեմ ամփոփել այսօրվա միջոցառումը, քիչ առաջ այստեղ ընկեր Հակոբյանը թվարկեց անուններ, որոնք մեր Ծագարի միջնակարգ դպրոցի ստեղծման ու կայացման հիմնակարերն են եղել. Մարդիկ, որոնց շնորհիվ ստեղծվել է Ծագարի միջնակարգ դպրոցի անցյալը, ներկան ու ապագան. Ես այստեղից այսօր այս պահին խոստանում եմ, որ մենք նորից մի անգամ, օրը չեմ ասի, բայց մի օր կհանդիպենք ու նրանցից յուրաքանչյուրի մասին առանձին-առանձին կխոսենք. Խոսենք այն մեծ մարդկանց մասին, ովքեր իրենց ներդրումն են ունեցել դպրոցի կայացման գործում։ Այժմ, ընկեր Ալեքսանյան, կուզենամ ամփոփել այսօրվա միջոցառումը, ինչքան էլ որ այստեղ ասվեցին շնորհակալության խոսքեր, դեռ քիչ էր։ Մանկավարժի աշխատանքը գնահատելը, իմ կարծիքով, ինչքան երկար գնահատես, միևնույնը դեռ տեղ ունի։ Այստեղ շատ աշակերտներ խոսեցին, շատերը ելույթ ունեցան, շատերը շնորհակալություն հայտնեցին, բայց կա աշակերտների մի մեծ մաս, որոնք գտնվում են դրսում, որոնք չեն կարողացել գալ, մասնակցել, և նրանք նույնպես անակնկալ ունեն փոքրիկ տեսանկարահանումներով ձեզ ուղարկել են իրենց շնորհակալական խոսքը։ Միջոցառման ավարտին մենք անպայման կլսենք նրանց բոլորի խոսքը։ Իսկ այժմ ձեզ բոլորիդ ուզում եմ հայտնել շնորհակալություն, որ այստեղ էիք, որ մեր կողքին էիք, որ մեզ հետ միասին մեծարեցիք մեր ավագ ընկերոջը։ Ծագարի միջնակարգ դպրոց գալուց ի վեր ես աշխատել եմ ընկեր Ալեքսանյանի հետ, նա եղել է իմ ուսուցչական մկրտության ուսուցիչներից մեկը, մարդ, ում օրինակով ես կարողացել եմ շարունակել։ Ընկեր Ալեքսանյան, նորից եմ խնդրում ընդունել երախտիքիս խոսքերը։ Շնորհակալություն, որ դուք կաք, ես ուզում եմ դուք ապրեք շատ երկար, ապրեք առողջ, սիրով շրջապատված, շրջապատված ձեր այս փոքրիկ հրաշտ թորնիկներով, մեծ թորնիկներով, ովքեր հպարտություն են միայն առաջացնում, երբ մենք լսում ենք նրանց մասին, ձեր որդիներով, ովքեր մեր հասարակության համար շատ պիտանի մարդիկ են, ձեր աշակերտներով, ովքեր իրենց կյանքում մեծ հաջողությունների են հասել, և այն աշակերտներով, որոնք ապրում են համեստ ու սովորական կյանքով։ Շնորհավորում եմ ձեզ, ուզում եմ ապրեք շատ երկար, առողջ, և առիթից օգտվելով ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն իմ աշխատանքային ընկերներից, ովքեր ջանք չխնայեցին այս միջոցառման կայացման գործում, Տիկին Մանասյանից, Տիկին Սարիբեկյանից, մեր շատ սիրելի Ալվինայից, Հակոբյան Սուսանայից, Կարենից տեխնիկական մասնապահովելու համար, մեր աղջիկներից, ովքեր ամեն ինչում օգնեցին ու ընդառաջեցին, մեր սիրելի փոքրիկ աշակերտներից, ովքեր օրեր շարունակ համբերատարորեն պատրաստվում էին այսօրվա միջոցառմանը. Շնորհակալություն հայտնել նաև ձեզ, որ այստեղ եք համբերատար նստած
Սպասում եք ավարտին։ Շնորհակալ եմ։ Հորդյուն, բոլորին, ովքեր ինձ ճանաչում են, հիշում են, շնորհակալություն ես երեկոյի դասական կազմակերպելու համար, իմ շատ սիրելի ու մեծ արգոն Ընկեր Ալեքսանյան ջան, ես ձեզ իմ եւ որպես տեղաշակերտ, եւ որպես կոլեգա, եւ որպես համագյուղացի, ձեր ավանդը շատ մեծ է մեր գյուղի երեխաների հասկերություն, որ ես սիրելի հայրենիքի ձեր աշխատանքի ընթացքում, ու դուք ձեր բոլոր աշակերտների մոտ ջերմենք եք ուղել։ Շնորհակալ եմ ձեր լանից ձեռված ոչ միայն երեխաների համար, այլ նաև մարդկային խորհրդերի ճշտումնողման ու ծնողական ջերմության համար։ Ես ձեզ շատ սիրում եմ ու արգում եմ դուրդագի դեր, ցանկանում ձեզ քար ժառանգություն ու երկար տարիների երջանիկ կյանք։ Հարգանքներով ձեր Ա դասարանի աշակերտ Հակոբյան Ռուբեն։ Ողջույններ Գերմանիայից։ Ուրախությամբ տեղեկացա այս միջոցառման մասին նվիրված Տիկին Ալեքսանյանի մեծանունը։ Ցավոք ինձ բախտ չի վիճակվել հիմա Տիկին Ալեքսանյանի աշակերտը, սակայն ինձ թվում է մեր համայնքի ցանկացած բնակից շատ տվարդ է, որ ունեցել է հնարավորություն ճանաչել մի մարդու, ով իր կյանքի 60 տարիներ նվիրել է հայերեն ու ռուսաց լեզվի դասավանդմանը և հայրենիքի ապագա սերունդի կրթման։ Տիկին Ալեքսանյան ջան, խոնարհում ենք ձեզ, ձեր ավանդը հայ աշակերտի, որպես աննակ և որպես մասնագետ կայացման գործում աննկարագրելի մեծ է ու պարտավորեցնող։ Յուրաքանչյուրը ձեր աշակերտներից պետք է հպարտ լինի, որ ունեցել է նմանատիպ հնարավորություն լինել ձեր աշակերտը սովորել ձեզնից, և պետք է յուրաքանչյուրը լինի պարտավորված շատ ավելի լավ դառնալու, շատ ավելի լավ մասնագետ և պիտանի մարդ հայրենիքի համար դառնալու։ Ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք, երկարակեցություն և արևշատություն։ Ձեր կյանքի այս փուլում ցանկանում եմ, որ շրջապատված լինեք ձեր ընտանիքի սիրով ու ջերմությամբ։ Լավ երեք, առողջ երեք ամենակարևորը։ Հաջողություններ։ Ողջույններս բոլորին, շնորհակալություն եմ հնարավորություն տալուց եւ ստացվածին հայտնելու մեր շատ սիրելի սրճարանը Ընկեր Ալեքսանյանի։ Ընկեր Ալեքսանյան, շնորհակալություն ձեր երկար տարիների սիրով ու երկրի համար մտորեք ինձ և մնացած բոլոր աշակերտներին։ Պիտակչերս ձեզ ինչքան շատ եմ սիրում։ Thank you.
4-5 4-5 Мне 16 погулять. Алло.